Եթե վերադառնանք դա թակավորին եւ մասնավորապես այսօրվա տերմինալոգիայով եթե խոսենք, ապա գոնե մեզ համար դոգմա է, որ արտաքին քաղաքականությունը պետք է ուղղված լինի դեպի ժողովուրդ, եւ արտաքին քաղաքականությունը պետք է արտաքին քաղաքականության օրակարգային համար մեր կետը ապահովել պետության այս պարագայում Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, կառուցկային ամբողջականությունը, ինչպես նաև զարգացումը. Սա է արտաքին քաղաքականության երկրի պետության կառավարության կողմից իրականացվող հիմնական նպատակ։ Եվ մեզ համար գոնե դոգմա է, որ այն պետք է ուղղված լինի դեպի ժողովուրդ։ Եվ այս մասնավոր պարագայում այն կարծիքին եմ, որ դեպի ժողովուրդ ուղղված Հայաստանի Հանրապետության պարագայում ուղղված արտաքին քաղաքականությունը, մակարովա հին խոսքեր ասեմ ձանձրալի, բայց ինչպես ուզում եք ընդունեք, դա կլինի ինչպես նորից վեկտոր բառը, բազմավեկտոր, կոմպլիմենտար, բալանսավորված, ինչպես ուզում եք դա անվանեք, բայց այն դեպի ժողովուրդ ուղղված արտաքին քաղաքականությունը իմ խորին համոզմամբ պիտի լինի դա։ Շատ դժվար է այն իրականացնել այսօր, նորից հաշվի առնելով միջազգային իրավիճակի խիստ լարված իրավիճակը, բայց դա հնարավոր, դա ընդամենը պահանջում է ավելի շատ ռեսուրս, իսկ ռեսուրսը ես նկատի չունեմ ֆինանսը, ես առաջին հերթին ունեմ, նկատի ունեմ ինտելեկտը, գրավչությունը, կանխատեսելիությունը, և դա հնարավոր է, անունը չեմ ուզում նշել հիմա այդ պետությունը, բայց նույն մեր տարածաշրջանում, որ մենք ապրում ենք, կա մի մեկը, որը որ բավականին մեծ և լայն ռեսուրս է ծախսում, որպեսզի այդ բալանսավորված արտաքին քաղաքականությունը իրականություն դարձնի։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ Ռուսաստանի հետ համագործակցությունը կամ հարաբերությունների բարձր մակարդակը կամ ինչպես ուզում եք ասել, չպետք է բացառի մեր համագործակցության հեռանկարները զարգացումը Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ կամ Եվրոպական Միության հետ։ Եվ ճիշտ հակառակը, այսինքն սա այն քաղաքականություն է, որը այսօրվա աշխարհակահաղական իրավիճակը, որի հետ մենք առերեսում ենք մեր տարածաշրջանում, որը տիրում է ամբողջ աշխարհում, միջազգային բնագավառում ստիպում է, այսինքն շատ պարզ պրիմիտիվ տրամաբանությունը։ Եվ վերջին կետս սպասամ ալտերնատիվ արտաքին քաղաքականությունը, իհարկե այո, իհարկե այո, և միայն ուզում եմ հիշեցնել, շատերը վստահ եմ նաև տեղյակ եք և մասնակից եք, մեր այս համեստ կառույցի ստեղծման հիմնական նպատակներից մեկը իհարկե առաջ հանրությանը ներկայացնել, այսպես ոչ թե մենք թեզելով ներկայացրել ենք իհարկե, բայց ավելի մանրամասն, ավելի խորացված այն ալտերնատիվ արտաքին քաղաքականությունը, որը ուղված դրնի, ինչպես դուք նշեցիք, դեպի ժողովուրդ, և այս միջոցառումը և այս քննարկումները այս լավ հարուստ մասնակցությամբ կօգնեն այդ ամենը կատարածին։ Շնորհակալություն պարոն Ադոնց, պարոն Քոչարյան, խնդրեմ տիկին Ալավերդյանը